Ягодки, утечка. Мы с Яком говорим, мы с Яком. Երեխայի նման պետք է նրանց մշակես, պետք է նրանց նայես, ուշադրի լինես, ամերոպե, ջերմությանը, ջերմությունը պետք է փոքրինը լինի 30 աստիճան, ոչ պակաս։ Այս փոքրերը դեռ 3 օր է վերել են, կոտայից են նրանց բերում, վակցինան անպայման պետք է օգտագործել, վակցինան օգտագործում են 2 անգամ, 2 ամիս նրանց տևողությունը հատկացնում են, իսկ իրականում նրանք պետք է պահել 30-35 օր, եթե վիտամիններով հարուստ լինի, եթե անընդհատ նրանց ավելի շատ այն օգտագործես։ Տեղողությունը արդեն 2 ամիս կլինի։ Ան շատ դժվար աշխատանք է, ելնելով այն բանից ասում են, որ մարդիկ, ովքեր վերցրել են իրենց ձեռքերում, որ ստեղծեն, պատրաստեն շենքերը, թե զբաղվեն թռչնաբուծությամբ, ոչ մեկ չի կարողացել շարունակել, որովհետև դժվար է գործը։